Բարձրացեք։ Եկեք փորձենք լուծել այս խնդիրը։ Կարոչակ եմ ինքնուրույն փորձեք նախ եւ առաջ։ Այս կոդը ուրեմն դրված է վիդեոյի տակ, նենց որ խնդրում եմ ուսումնասիրեք ինքնուրույն։ Իսկ հիմա ուրեմն իմ բացառությունը։ Ուրեմն ինչ է կատարվում։ Մենք ունենք մի հատ ֆունկցիա job, որը ընդունում է ինչ-որ արժեք, որին անվանում ենք state, եւ նա ուրեմն վերադարձնում է մի հատ խոստում, որը կկատարվի այն դեպքում, երբ տրված state-ը true է, հա։ Եվ ուրեմն չի կատարի իր խոստումը այս պատճառով հակառակ դեպքում, եթե state-ը ուրեմն լինի false։ Okay. Եկեք շարունակենք։ Հետո ստեղ ուրեմն մենք կանչում ենք այդ ֆունկցիային true-ով, հետեւաբար մենք գիտենք, որ ինքը կկատարի իր խոստումը success-ով, նաեւ որ երբ որ as then-ը կանչում ենք եւ փոխանցում ենք այս ֆունկցիան, այս ֆունկցիան վերջում կկանչվի այս success արժեքով, այսինքն ինքը կգտ այս success-ը գնա կմտնի այս data-ի մեջ, եւ մենք ուրեմն console.log ենք անում data, այնց այդ success-ը, այնց որ ստեղ մենք պետք է որ log անենք success, չէ՞, այդ առաջին մեր console.log-ը կլինի։ Հետո ինչ է կատարվում։ Հետո մենք ուրեմն կանչում ենք job-ին նորից եւ փոխանցում ենք ելի true, այնց որ քանի որ true է, մենք գիտենք, որ նա ուրեմն կկատարի իր խոստումը success-ին, success-ով, հետեւաբար այն խոստումը, որը այս then-ն է վերադարձնում, նույնպես կկատարի իր խոստումը նույն արժեքով։ Նաեւ որ մենք գիտենք, որ այս then-ի function-ը կկանչվի, այս data-ն էլ կլինի այդ success-ը։ Հիմա parza, որ success-ը հավասար չէ victory, չէ՞։ Նաեւ որ մենք ստեղ նայեք ինչ ենք անում։ Throw defeat։ Հիմա հիմնականում մենք տեսել ենք, որ կարելի է throw անել new error։ Իս new error-ը ինչ է, ինքը ստեղծում է մի հատ նոր error object, չէ՞։ Այսինքն բաժնում ենք, մենք կարող ենք throw անենք ցանկացած արժեք, ոչ միայն object, այլ նաև ինչու՞ չէ, text։ Սա շատ ընդունված չի իրականում, հիմնականում error-ներով են աշխատում, բայց դե այս օրինակում throw ենք անում defeat, խնդիր չկա։ Հիշեք, միշտ երբ որ մենք throw ենք անում, դա նշանակում է, որ այն խոստումը, որ վերադարձվել է, չի կատարվի։ Հա, throw նշանակում է, հոպ, ինչ որ վատ բան ա եղել, մենք stop ենք տալիս, այսինքն կծում ենք, այսպես ասած, այս խնդիրը։ Այսինքն ինչ է ստացվում, որ այն խոստումը, որ այս then-ը վերադարձել է, չի կատարվի։ Հետևաբար այս then-ի համապատասխան ֆունկցիան չի կանչվի, այլ այս catch-ի համապատասխան ֆունկցիան կկանչվի, եւ այստեղ մենք ընդունենք այն արժեքը, որը throw ենք արել, այսինքն defeat, հետևաբար այս defeat text-ը կամ արժեքը կգնա կմտնի այստեղ catch-ի մեջ։ Okay։ Մենք բռնում ենք իրեն եւ ուրեմն console.log ենք անում defeat։ Եվ հետո վերադարձնում ենք, ուրեմն հիշեք, որ catch-ը իրականում վերադարձնում է մի հատ խոստում, որը կատարվում է այն արժեքով, որը այս ֆունկցիան վերադարձնում է։ Իսկ այս ֆունկցիան ինչ է վերադարձնում։ Ինքը վերադարձնում է ուրեմն մի հատ խոստում, չէ՞, քանի որ ինքը կանչում է job-ին, բայց այս անգամ վերադարձնում է փոխանցում է false։ Հետևաբար մենք գիտենք, որ այս job-ը reject կանի, այսինքն կչեղարկի իր խոստումը error արժեքով։ Այսինքն, մի րոպե, հա, այսինքն սա վերջում կվերադարձնի չեղարկված error արժեքը, չէ՞։ Այսինքն, այս catch-ի վերադարձած խոստումը then-ը չի կանչվի, քանի որ նա չեղարտված է, catch-ինը կկանչի այո, ստեղ, որի արժեքը կլինի այս error-ը, քանի որ նա ուրեմն չի կատարել իր խոստումը այս պատճառով։ Նենց որ դա գալիս է մտնում աստեղ եւ այստեղ մենք կստանանք այդ տեքստը error։ Հետո մենք ուղղակի ստեղ վերադարձնում ենք error cut, okay։ Էլի հիշեք, որ catch-ը վերադարձնում է մի խոստում, որը կատարվում է այս ֆունկցիայի արդյունքով։ Իսկ այս ֆունկցիայի արդյունքը ի՞նչ է։ Այս տեքստը, չէ՞։ Հետևաբար այն խոստումը, որ նա վերադարձնում է, կատարվում է այդ տեքստով, այսինքն համապատասխան then-ի ֆունկցիան կկանչվի, այս error cut-ը կգնա կմտնի data-ի մեջ եւ մենք կտպենք error cut։ Այսպես։ Սա վերադարձնում է throw չի անում, ստեղ ուշադրություն դարձրեք։ Այո, ստեղ կա new error, բայց throw չի արվում, ինքը վերադարձնում է, իսկ error-ը ընդհանրապես մի հատ object է։ Okay, ինքը իրականում, այո, նկարագրում է սխալը, բայց ինքը չի ստեղծում կամ չեղարկում ինչ-որ խոստում կամ ինչ-որ վատ բաներ անում, դա throw-ն է անում։ Ստեղ մենք ընդհանրապես ստեղծում ենք մի հատ նոր object, որը error object է, եւ այդ արժեքը
վերադարձնում ենք, այսինքն ինչ է ստացվում, որ այն խոստումը, որը այս դնը վերադարձրեց, կատարվում է այս օբջեկտով։ Հետևաբար այս դնի համապատասխան ֆունկցիան կկանչվի եւ այս ստեղծված արժեքը կգնա կմտնի իր մեջ։ Եվ մենք ստեղ տպում ենք success եւ data-ն դա այդ error object-ն է, իր message-ը ներքին այս text-ն է։ Հետևաբար մենք կստանանք success test։ Ինչո՞ւ տես մի բան։ Հիմա սա ոչ մի բան չի վերադարձնում, չէ՞։ Հետևաբար իր խոստումը ոչ մի բան չի վերադարձնի, բայց այդտեղ կապ չունի, որտեղ մեկը փորձում ենք catch անենք, բայց դե այս ֆունկցիան չի կանչվի, որտեղ այլևս ոչ մի խնդիր չկա։ Ոչ մի բան throw չի արվել, ոչ մի error-ը չեն ստեղծվել, ամեն ինչ օքեյ է։ Նենց որ մենք պետք է որ ստանանք, ուրեմն success defeat error caught եւ success test։ Եկեք աշխատացնենք։ Ուրեմն success defeat error caught success test։ It come on։ Այ success-ից հետո մի հատ sales բանեիք մոռացեք դնեք։ Էս ճիշտ չէի կոպի արը, էսա։ Հա, մի հատ էլ մի հատ փուճուր նուանս, նայեք, տեսնում եք, ստեղ ուրեմն կա ստորակետ։ Որտեից է ստորակետը գտնվել, որտեղ մենք console.log այցինք, ում փոխանցեցինք մի արժեք եւ երկրորդ արժեք, եւ երբ որ ուրեմն երկու արժեք ենք փոխանցում login, ինքը այդ երկու արժեքները տպում է մեջտեղները ստորակետով։ Ահա, այս ստորակետը հետեւաբար այստեղ հայտնվել է մի հատ ստորակետ։ Այսինքն ինքը տպեց այսքանը, հետո, քանի որ ինքը ոնց որ երկրորդ արժեք ենք փոխանցել, մի հատ ստորակետ է դնում, հետո նոր տպում է երկրորդ արժեքը։ Եվ ահա մենք ստանում ենք success colon, հետո նոր ստորակետ, հետո նոր test։ Okay։ Կամբան, հիսով մեզ քանը պարզ էր, հարցեր ունենաք, գրեք կոմենտներում, շտով կհանդիպեք։ Առաջ։